Դերոշն է երկիրն ու անոր լիությունը, աշխարհ ու անոր բնակիչները, վասնզի ինք անոր հիմերը ծովերուն վրա ցկեց ու զանիկա քեդերուն վրա հաստատեց։ Ով պիտի ելլե դերոջը լերը, կամ ով պիտի գնա անոր սուրբ տեղը, ցերկերով սուրբը ու սրդով մաքուրը, որ սուդության ասնադուր չեղավ ու նենքությամբ երթում չրավ։ Անիգա դերոջմեն օրտություն պիտի ստանա ու իր փրկությանը աստծմեն արտարություն։ Եկ միասին դերը պարապանենք երկելով ոտքի վրա մեր առաջին երկը երթիվ 601, երթիվ 601։ Մինչ ոտքի վրա ենք, դարձնենք մեր երկարանորն յետևը փոխադարձ ընթերցում թիվ 5, փոխադարձ ընթերցում թիվ 5, պարապանություն։ Ով իմանցս օրդն է դերը, ու այն ամենը, որ իմ ներսիտիս է, անոր սուրբ անունը։ Ով իմանցս օրդն է դերը,
Անոր բոլոր բարերարությունները իմ օրնար։ Որ գկավե բոլոր անօրենություններդ ու կբժշկե քու բոլոր հիվանդություններդ։ Որ գպրկե քու կյանքդ ավականությունեն եւ կբսակե քեզ ողորմությունով ու կթությունով։ Որ գլեցնե քու ձերությունդ փարությունով ու քու մանկությունդ արզիվի պես կնորոգվի։ Դերը արդարություններ ու իրավունքներ գներ բոլոր սրբիվածներին։ Անիգայը ջամփաները Մովսեսին ջանցուց ու իր կորձերը Իսրայելի որդիներուն։ Բարեկույթ ու ողորմած է դերը երկայնամիտ ու արատ ողորմությունով։ Անիգա մինչև վերջը չհագարագիր եւ հավիտյան ողջ չբահեր։ Անիկա չրավ մեզի ու մեր անօրենություններուն համեմատ ադուցում չրավ մեզի։ Հաբա որչապ որ երկինք երկրե բարձր է, այնչափ իր ողորմությունը իր մեր բախսոներուն վրա զորավոր է։ Որչապ որ արևելքը արևմուտքեն հերի է, այնչափ հերացուց մեզ մեր հանցանքները։ Ինչպես հայրը գկտա իր որդիներուն վրա, այնպես դերը գկտա իր մեր բախսողներուն վրա։ Վասնզի անգիլե մեր գազմվածքը գհիշե որ մենք ով ենք։ Մարդուն օրերը խոդի պես են, ինչպես թաշտի ձաղիգը այնպես կձաղի։ Վասնզի հովը անոր վրա են գանցնի ու ան ոչնչանան եւ անոր տեղը չճանչնար զանգյա։ Բայց Տերոջը ողորմությունը հավիտյանս հավիտենից իր մեր բախսողներուն վրա է ու անոր ողորմությունը որդորս որդիներուն վրա։ Անոնց վրա է, որոնք կբահեն անոր ուխտը եւ կհիշեն անոր պատվիրանները ու կգադարեն։ Դերը իր աթորը երկինքի մեջ հաստատեց ու անոր թագավորությունը ամենուն վրա գդիրե։ Օրդեցեք դերը ով անոր հրեշտակները, որ ուժով զորավոր եք, որ անոր խոսքին ցայնը լսելով իր հրամանը կգադարեք։ Օրդնեցեք դերը ով անոր բոլոր զորքերը, անոր գամքը գադարող պաշտոնյաները։ Անոր դերուչանը ամեն դերերում մեջ օրդնե դերը ով իմանցս։ Աղոթենք, երտնավոր հայր գխոնարինք, կուզենք քեզի պարտալ, որ քեզի պես մեզ ասված մը գբաշտենք։ Մեր միտքով դեր չհասնիր, քու կորձերդ կդեսնանք ու ցերքիդ, միմիայն գնային կզարմանանք, կապշինք եւ զունգի գուքան քեզի պարկ կուտանք։ Տուն առաջնորդով դեր այսօրվա պաշտամունքը։ Հիսուսյանով գխնդրենք։ Ամեն։ Շարունակենք դերը պարապանել երկերով մեր հաջորդ երկը երթիվ 375։ Երթիվ 375։
շնորհտակ ես օրեօր, դեր քեզ պիտի հոգա, դեր միշտ պիտի հոգա, պետք էր բոլոր ամեն մեկ օր, այո պիտի հոգա, դեր քեզ պիտի հոգա, հոգ չէ ինչ կե փորձե քեզան, դեր քեզ պիտի հոգա, իր գործ կրեք ես են արան, դեր քեզ պիտի հոգա, դեր միշտ պիտի հոգա, պետք է բոլոր ամեն մեկ օր, այո պիտի հոգա, դեր քեզ պիտի հոգա, ամեն։ Բարի եկած եք միասին դերը բաշտելու, կուզեմ գարկմը հայդարարություններ ծերուշահատյան պերել, որ նույն ադեն գրնակ կտնեն ծել լրադուներու մեջը, ի շադակ հայոց ծերասպանության 1915, Կանադայի հա ավետարանչական ընկերակցությունը AMAC սիրով կհրավիրեց ձեզ մասնակցելու սեմինարիմը Հայաստան 3000 դարվան պատմություն, քրիստոնեական երգիր 3 եւ այսօր։ Անցյալեն քաղված թասեր աբակայի հույսը առաջնորդելու համար։ Փանախոսը բիդելա Ռենե Լիոնյան, պատմապան, աստվածապան, հեղինակ, դասախոս։ Թվականը չորեքշաբթի 22 ապրիլին ժամը 7-ին դեղի բիդելա Մոնտրեալի հայավետարանական եկեղեցու, մեր եկեղեցիի մեջը, մուտքը ազատ է։ Տեղեկություններ ստանալու կրնակ թիմել Տիգին Ալիս Հաջյանին։ Ատկեվերջը փանախոսությունը պիտի կատարվի հայերենով, գեղարվեստական կատարումներ պիտի ներկայացվին։ Հարց, պատասխան եւ հյուրասիրություն պիտի հաջորդեն։ Շնորհակալության խոսք։ Անցյալ գիրագի օրվան մեր եկեղեցու միջինքի ճաշկերույթը մեծ հաջողությամբ անցավ 90-ն ավելի ներկաներով եւ շատ համեղ ու ջոխ ջաշերով։ Շնորհակալություն բոլոր անոնք, որոնք իրենց դուներու մեջ պատրաստեցին ջաշերը, նաեւ ուրիշներ, որոնք հաջախվարի սրահը հավաքվելով ամբողջացուցին ջաշացուցակը իր բոլոր մանրամասնություններով։ Եվ ամեն բանի առաջ Աստծո փառք իր եկեղեցիի մեջ զարայողներուն եւ անոնց միջև սիրո գործակցությամբ եւ նուվրիմի հոգին համար։ Դերը օրհնե եւ զորացնե բոլորը իր փառքին համար։ Ինչպես ամեն տարի այս տարի ազատկվա գողովներ պատրաստված են, գողովներուն վաճառումը պիտի ըլլա եկող գիրագի մարտ 29-ին պաշտամունքեն ետք Սուրջի սպասավորության միջոցին։ Ավակ շաբթվա պաշտամունքներ 5 շաբթի ապրիլի 2 հաղորդության պաշտամունք գերոգյան ժամը 7-ին, ուրբաթ ապրիլ 3 խաչելության պաշտամունք երեկոյան ժամը 6-ին։ Շնորհակալ եմ ձեր ուշադրության համար։ Պիտի գարտամ Աստծո սուրբ խոսքեն ավետարան ըստ Հովաննու 8-րդ գլուխ 1-11-րդ համարները։ Հովաննու 8-րդ գլուխ 1-11-րդ համարները։ Հիսուս ստենյաց լերը կնաց, երբ արդուն նորեն դաջարը եկավ, բոլոր ժողովուրդը իրեն գուկար ու ինք նստեր գսորվեցներ անոնց։ Տբիվներ ու փարիսեցիները շունության մեջ բռնված գիմը բերին անոր ու զանիգա մեջտեղը գայնեցնելով ըսին իրեն։ Վարտաբեդ, այս գինը շունության մեղ կորզած ադենը բռնվեցավ։ Մովսեսին օրենքի մեջ մեզի պատվիրեց այսպիսիները քարգոծել։
Հիմա տուն ինչ կսես ադոր համար։ Ասիգա գսեին զանիգա փորձելով, որբեսի անոր վրա անպաստանություն ընելու արիթմ ունենան։ Բայց Հիսուս թեպի վար զրելով մադովը կետին վրա գկրեր։ Սակայն երբ ստիպեցին հարցնելով իրեն, վեր նայեցավ ու սավ անոնց. «Ձեզմե անմեղ եղողը առաջին քարը անիկա տողցկի ադոր վրա» և նորեն զրելով կետին վրա գկրեր։ Անոնք այս լսելով ու իրենց խժմտանքեն հանդիմանվելով մեգիկ դուրս ելան, ձեռերն սկսած մինչև հետինները։ Հիսուս պինակ մնաց ու գինը մեջտեղը գայնած։ Հիսուս վեր նայելով ու գնոջմեն զատ մեկը չտեսնալով ըսավ անոր. «Ով գին, ուր են անոնք, որ քու վրայովդ անպաստանություն գնեին, մեկը քեզ չդատաբարդեց»։ Անիկա ըսավ. «Ոչ մեկը դեր»։ Հիսուս ըսավ անոր. «Ես ալ չեմ դատաբարդեր քեզ, գնա ու ասկե հետո մեղ մի գործեր»։ Ամեն։ Դարձավ բարելույս ձեր բոլորին, բարի եկած ենք բոլորս Աստծո տունը, ամեն գիրագի որ գուկանք Աստծո տունը, Աստված ինքոս ներկա է իր տան մեջ, եւ որ կհավաքվենք հավատքով, նվիրումով, սիրով, Աստված կհանդիպի մեզի, մեր պետքերը հոգալու եւ լեցնելու քիչ առաջ երկեցինք, դերը պիտի հոգա, իսկապես դերը կհոգա, իր ժամանակին իր ուզածին պես և իր գամքին համացայն։ Ուրեմն եկեք որպեսզի կարողանանք դերը շարունակել բաշխելու և մեր խնդրանքները իրեն տալու, մինչ կաղոթենք, բոլորս մեր սրտի մեջ մեր աղոթները պարզացնենք, միապանությամբ աղոթենք, որ դերը փառավորվի և դերը լսե մեր աղոթքները։ Եկեք խոնարհենք։ Կկոհանանք քեզ մե ով Աստված, Հայր, Որդի և Սուրբ Հոգի, որ դու մեծ և հզոր Աստված ես, և քեզի համար անկարելի բան չկա։ Եվ ադորամարով դեր մենք ալ կմիանանք և կմիապանենք երկինքի զորքերուն և հրեշտակներուն հետ, և կաղաղակենք և կսենք Սուրբ, Սուրբ, Սուրբ Դեր Աստված, որ ես, որ էիր և որ պիտի գաս։ Շնորհակալ ենք քեզ մե որ դու հզոր և ամենակարող Աստված ես։ Եվ քեզ մեզատ մեկը չկա։ Քեզ մե ավելի ուժեղը չկա։ Քեզ մե ավելի բարձրը չկա։ Եվ այս քո բարձրությանդ և զորությանդ մեջ ով դեր Տուն գնդրես մեզի պես մարդոց նման հաղորդակցիլ և մեր պետքերը լեցնել։ Շնորհակալ ենք քեզ մե որ այս քո մեծությանդ մեջ տուն հոժարեցար, երկինքը թողեցիր, խոնարհեցար, մարմինը ստացար, մեզի պես եղար, որպեսզի մեր մեղքերուն քինը տուն վճարես և մեզի արիթը շնորհես հավիտենական կյանք ունենալու, անոնց, որոնք քեզի կհավատան, անոնց, որոնք քեզի կհետևին և քո պատվերներուդ կհնազանդին, ով դեր շնորհքը դուր մեզի, որ մենք ալ ինչպես տուն ունեցար խոնարհությունը, մենք ալ ունենանք խոնարհությունը քեզի հանդեպ, մեր սրտերը խոնարհեցնելով, մեր անձերը խոնարհեցնելով, քո առջևդ, հանդիպելու քեզի հետ, նոր հանդիպումով, նոր խոստովանությամբ, նոր զղջումով և նոր ապաշխարությամբ, որպեսզի կարողանանք մոտենալ քեզի, կվստահենք քեզի ով դեր, կվստահենք քո Սուրբ Հոգիդ գործին մեր մեջ,
օգնե մեզի մեր թերություններուն մեջ, մեր դգարություններուն մեջ։ Անոր համար գիտենք ով դեր, որտուն ամեն բան կարող է սնելու։ Փոխե մեր մեջ հինցած մարդը եւ նորոգե մեզի, որովհետեւ նոր մարդը մեջտեղ ելը, Քրիստոսով նոր մարդը մեջտեղ ելը։ Եվ մենք ըլլանք նոր ստեղծվածը, վերստին ծնած, քու բատկերդ ունենալով եւ քու անունդ բարձր բահելով։ Մեր խնդրանքները քու արժեվդ կտնենք։ Գիտենք, որ անոնք բոլորը գիտես, բայց ցարցյալ քեզ քու արժեվդ կուքանք։ Քեզի կբերենք մեր բոլոր հոգերը, մեր բոլոր բարդահրավերները, մեր բոլոր դժվարությունները։ Գհավատանք ով դեր ինչ որ երկեցինք, որթուն մեզի գհոգաս, որթուն մեր պետքերուն գհանդիպիս, անորոմար գուքանք քո արջևդ, խնդրելով քեզ մե այս արավոտ իմաստություն եւ խոհեմություն, մեր կյանքի ընթացքին բոլոր որոշումներուն մեջ, որովհետեւ կարողանանք ով դեր քու գամքիդ համաձայն մեր ընթացքը հարաճ տանել։ Միապանուչապ կաղոտենք այս եկեղեցու համար, այս եկեղեցու ժողովուրդին համար, ընտանիքներուն համար, զավակներուն համար, որտուն հովանի ելլաս բոլորին, աշխատող ցերկերը օրտնես, դուները օրտնես, բահեսով դեր ամեն տեսակի երևերի եւ աներովիտ ճշտամիներեն, բոլորին հովանի ելլաս, քու աչ ցերկդ երկարես եւ առաջնորդես յուրաքանչյուրը։ Ով Աստված գաղութենք միապանությամբ աշխարհի խաղաղության համար, որ երկրի վրա քու խաղաղությունը տարածես, քու գամքը թող գդարվի, ինչպես երկինքի մեջ, այնպես ալ երկրի վրա։ Գաղութենք Հայաստանի համար եւ հայ ժողովրդին համար, ամբողջ սփյուռքի մեջ, որտուն այցելես մեր ժողովուրդը, հովանի ելլաս բոլորին, մեր սրտերը քեզի դարձնես, որովհետեւ մենք հավատքի մեջ հաստատուն ըլլանք։ Գաղութենք նաև այս երկրին համար, Կանադայի համար, որ իմաստություն շնորհես առաջնորդներուն, որովհետեւ կարողանանք ու գամքիդ համաձայն խաղաղությամբ առաջնորդել այս երկիրը։ Ով դեր միջ կմոտենանք ավակ շաբթվան, միջ կմոտենանք դոնախմբելու ու հզոր հարությունդ, շնորհքը դուր մեզ այս ժամանակին, որ կարողանանք մեր անձերը քեզի մոտեցնել, կարողանանք խոնարհությունով, աղոթքով, քու խոսքդ կարդալով, մտածելով քու խոսքիդ վրա, մեր հավատքը ավելցնենք։ Շնորհքը դուր մեզի ով դեր, որ սուրբ կյանքեր ապրենք, քու գամքիդ համաձայն։ Կաղոթենք միապանությամբ այս պաշտամունքին համար, այսօրվա պատգամին համար, որտուն օրհնես, դու մեր սրտերը բանաս, մտքերը բանաս, որովհետեւ կարողանանք քու խոսքդ ըմբռնել, ընդունել, խոգալ անոր վրա եւ գադարել մեր կյանքին մեջ։ Շնորհակալ ենք քեզ մե, որտուն լսող Աստված ես եւ մեր աղոթները գլսես։ Բոլորս միասին ով դեր Փառքը, բադիվը եւ զորությունը քեզի է գսենք։ Տունես մեր Աստվածը, տունես մեր Տերը, տունես մեր Թագավորը եւ տունես մեր Փրկիչը։ Փառք, բադիվ, երկրպագություն միայն քեզի գվայլի։ Հայր, Որդի եւ Սուրբ Հոգի։ Ամեն։ Եկեք շարունակենք դերը բաճտել, երկելով 450-րդ երգը ոտքի վրա, 453, բո միզիչանիր։ Մեղքին թեմ գարվե
Նա է Հիսուսի, որ քեզ կզորացնե, քո փրկիչդ կտա քեզ, հաղթություն պիտի տա քեզ, գլսե քո աղոթքդ, քեզ կզորացնե։ Ադեսդություն է ամեն չար խոսքեր, և ապագանիչ ընկերներ մի սիրեր, վաղցիր Աստուծո սուրբ անունը հարգեր, նա է Հիսուսի, որ քեզ զորացնե, քո փրկիչդ կգտա քեզ, հաղթություն պիտի տա քեզ, գլսե քո աղոթքդ, քեզ կզորացնե։ Աստված պիտի բաց տա ամեն հաղթողին, հաղթե հավատքով փորձության և մեղքին, հարթուն եղիր միշկերա թող աղոթե, նա է Հիսուսի, որ քեզ զորացնե, քո փրկիչդ կգտա քեզ, հաղթություն պիտի տա քեզ, գլսե քո աղոթքդ, քեզ կզորացնե։ Ամեն։ Անգամ եւս ողջունեմ յուրաքանչյուրս Տեր Հիսուս Քրիստոսի անունով եւ բարի եկած ենք բոլորս Աստծո տանը մեջ, անոնք որոնք Facebook-ով մեզի հետևին, Աստված բոլորին դուները օրհնե եւ շնորհքն է, որ ինչ կհավաքվենք, մեր սրտերը բացլան, մեր հագանջները բացլան իր խոսքին առջև եւ կարողանանք հավատքով մեր աղոթքները բարձրացնենք, մեր խնդրանքները տանք իրեն, եւ Աստված սիրելի Հայր է, հավատարիմ Աստված է, որ ամեն անգամ որ իր զավակները խոնարհությամբ կան իր առջևը, անիկա պատրաստ է օրհնելու։ Անոր ողորմությունը հավիտյան է։ 136-րդ Սաղմոսին մեջ անընդհատ կգրտնե, անոր ողորմությունը հավիտյան է։ Եվ մենք կվստահենք այս ողորմության, որ Աստված իր ողորմությունը գտապե մեր վրա եւ գտնի մեզի։ Մեր եղբայրը խորենը գարտած Աստծո խոսքեն Հովանու ավետարանի 8-րդ գլխուն առաջին 11 համարները։ Վստահ եմ, որ շատերուս համար, եթե ոչ բոլորիս համար, գարտացված հատվածը ամենախորհրդավոր դեպքերեն մեկն է, որ կգարտանք ավետարանի մեջ։ Անոր մեջ եղած կարգ նախատասությունները շատ անգամներ կլսենք, ինչ որ պիտի հիշեմ պատգամին մեջ։ Կտեսնենք Աստուծո ողորմած սիրտը։ Գինը, որ մեղավոր կյանք կապրեր։ Եվ այդ մեղքին մեջ բռնվեցավ։ Ամփոխը հավաքվեցավ, որպեսզի ինք դատապարտեն։ Մովսեսի օրենքը գսել, որ ինքը պետք է քարգոծվի։ Դատաստանը հստակ էր։ Խոսակցության պետք է չի գար։ Բայց օրենքին մեջ ուրիշ բան մնալ գսեր, որ այս մեղքը գործողները երկուքը պետք էր քարգոծվեին։ Այս պատմության մեջ չենք տեսնել երկրորդ անձը։
Գտեսնենք միայն գինը։ Արդյոք երկրորդ անձը փախած էր գրնալալ մեծ բաշտոն մուներ, որ չի համարձակեցան զինք թադի բերել։ Բայց ինչու Հիսուսի վերին այս կինը։ Եթե ամեն բան հստակ էր, եթե այս կինը պետք էր քարգոցվեր, օրենք այդպես կսեր, ինչու Հիսուսի վերին։ Եթե ատքային հստակ էր թադավջիրը։ Հովանես Արաքյալ իր ավետարանի մեջ, երբ կգարտանք մեզի գսե պերին Հիսուսի, որովհետեւ արիթը գտնեն Հիսուսը ձուղակը ինգացնելու։ Եվ ասիկա լավ արիթ մներ։ Ուրիշ ալպներով ալ Հիսուսի կով եկած էին եւ գուքային եւ բիդիկան, երբ որ կգարտան ավետարաններու մեջ թեփքերը։ Ինչպես Պերին տրամը եվսին արդյոք պետք է գայսին դուր տանք։ Եվ ուրիշ շատ թեփքեր, որ արիտներ փնտրեցին Հիսուսին ձուղակը ինացնելու։ Այս պատմության մեջ ալ նույնը եղավ։ Երբ կգարտանք կտեսնենք գինը եւ իր մեղքը, իր անհնազանդությունը։ Գտեսնենք ամփոխը ժողովուրդը եւ իրենց քարերը իրենց ցերկերուն մեջ։ Եվ երրորդ կտեսնենք Հիսուսը քեդին ծրած հողին վրա գքրե։ Պերին անոր, որովհետև նպատակ մգար, որ այդ մեղավոր գինը Հիսուսի առջև բերեն։ Գինը արդեն խոնարհած էր ամոթի մեջ, անպաշտպան, մինակ, գիտակցելով, որ ինք մեղավոր է, գիտակցելով, որ ինք մահապատիժի արժանի է, եւ գիտակցելով, որ իր կյանքի վերջին վարյաններն է, որ գաբրի։ Եվ աղաղակեցին Հիսուսի եվսին, Մովսես մեզի պատվիրեց, որ այս տեսակ գինը քարգոծենք։ Տուն ինչ կսես։ Տուն ինչ կսես։ Հիսուս կմերժե պատասխանելու։ Եվ կշարունակե հողին վրա քրել։ Հիսուս ինքն էր, որ այս օրենքները դվավ, երբ երկինքի մեջ էր։ Բայց երբեք այս մարդիկը չհասկացան այդ օրենքներուն խորքը, չհասկացան Աստծո սերը, չգրցան մտնել քիրերեն անտին, օրենքներեն անտին, եւ Հիսուս լուր կգնա։ Շատ անգամներ Աստծո լրությունը շատ ավելի բան գսե, քան Աստծո խոսիլը։ Մեր կյանքի մեջ շատ անգամներ գխոսենք Աստծո հետ, բայց Աստված լուր է։ Եվ այդ լրության մեջ շատ բաներ ունի ասելիք մեզի։ Աստված իր լրության մեջ ալ մեզի հետ գխոսի։ Եվ Հիսուս կպատասխանե նախատասությունը, որ աշխարհի մեջ մինչև այսօր այդ նախատասության արձագանքները կշարունակվին եւ կշարունակվին։ Ձեր մեջ անոր անմեղ է, ադիգա առաջին քարը թողնեդ է։ Շատ կլսենք ասիգա։ Շատ անգամներ, երբ որ մենք սխալ մը գնենք, եւ մեկը մեզի մեր սխալը ցույց կուտա, մենք կսենք, թուն քեզի նայեմ եկած։ Թուն ինձ մե լավ ես։ Թուն ինձ մե անմեղ ես, որ ինձ ուզես քարգոծել։ Խոսքեն ուկա, այս խոսքեն ուկա։ Ան որ անմեղ է, առաջին քարը թողնեդ է։ Հիսուս անմեղ էր, բայց երբեք
այս կնոջ ըրած արարքը չանդեսեց։ Գիտա որ այս կինը մեղավոր է, բայց նաև ուրիշ բան մնա մեջտեղ հայտնեց եւ անալ ցույց տվավ, որ ամեն մարդ մեղավոր է։ Ոչ թե միայն այս կինը։ Թեպետ այս կինը արարքով բռնվեցավ, բայց ադիգա ցույց չի դար, որ անոնք, որոնք պիտի քարգոծեին, անոնք անմեղ էին։ Անոնք ալ իրենց մեղքերը ունեին։ Հիսուս ցույց տվավ, որ թե այս կինը եւ թե քարը գրողները բոլորն ալ մեղավոր են։ Եվ բոլորն ալ պետք ունին Աստծո ողորմություն։ Բոլորն ալ պետք ունին փրկիչի։ Եվ Աստծո խոսքը մեզ գսե այս խոսքին դիմաց մեծեն մինչև բզդիգը իրենց քարերը կետին նետեցին և հերացան։ Մեկ նախատասություն բավարար էր։ Հիսուսը միան մեկ նախատասություն, մեկ խոսք բավարար էր, որ այս մարդիկը անդրադառնան, որ իրենք մեղավոր են։ Եվ երբեք իրավունքը չունին քարգոծելու։ Այս մեկը իրենց մեկը այս ճշմարտությունը մեկը չէր ասած իրենց, չէին գիտեր։ Հիսուս եկավ հայտնելու ճշմարտություններ։ Շատ անգամներ կգործենք, որ մեղքը կործելով գլա, փամը ընելով մեղք կկործես։ Բայց ճշմարտությունը այն է, որ մեղքը մտքի մեջ գսկսի։ Մանավանդ ասիկա կգարտանք լերան քարոզի մեջ, Մատթեոս 5:6 գլուխներուն մեջ։ Եվ որ Հիսուս իր ուսուցումներու մագարտակը, ստանդարտը շատ կբարձրացնե, հավատքի ստանդարտը շատ կբարձրացնե, որ նույնիսկ կսե մտածելով գնաս մեղք գործել։ Եվ ասիկա ցույց կհանե, մեջտեղ կբերե, որ անոնք, որոնք պիտի քարգոծեին, անոնք ալ մեղավոր էին։ Եվ հանգարց մեկը չի մնար։ Ամեն մարդ գհերանա։ Եվ հանգարց լրություն գլա, այդ բոլոր ամփոխը հերանալով հանգարց լրություն գլա։ Եվ երկու անցիկ կմնան, Հիսուս և այդ գինը։ Մեկը չի գնալ քարգոծել այդ կնոջ, որովհետև բոլորն ալ մեղավոր են։ Անմեղ մեկը չի գտնվեցավ, որպեսզի քարգոծե իրեն եւ արդար դատաստանը տեսնե։ Անմեղ մեկը չի գարվում։ Հիսուս դառնալով գսե ուր են անոնք, մեկը քեզի չի դատապարտեց, ոչ ոքը դեր, գնոջ առաջին պատասխանը, ոչ ոքը։ Եվ Հիսուս դառնալով գարձեք ամբողջ ավետարանին ամփոփում ու գտա մեկ նախատասության մեջ։ Ես ալ քեզի չեմ դատապարտել։ Քնա եւ այլևս մեղք մի գործեր։ Ես ալ քեզի չեմ դատապարտել։ Այս է Աստուծո փրկարար շնորհքը։ Այս է Քրիստոսի ողորմությունը։ Երբ կսենք անոր ողորմությունը հավիտյան է, այս խոսքերուն մեջ են ցույց կտա, որ Աստծո ողորմությունը հավիտյան է։ Քեզի չեմ դատապարտել, ես ալ քեզի չեմ դատապարտել։ Քնա, բայց այլևս մեղք մի գործեր։ Չսեր այլևս մեղք մի գործեր, որպեսզի քեզի չդատապարտեմ։ Ուշադիր լանք։ Հիսուս պայմաններ չի տներ, ասելով որ եթե այսպես ընես քեզի չեմ դատապարտել։ Այլ իր ողորմությունը մեր կյանքի մեջ այն է, որ
Մեզի չի դադարել, երբ իր արջևը կգնանք խոնարհությամբ, հնազանդությամբ, ապաշխարությամբ, բայց կշարունակի ասելու մեզի քնա այլևս դարբեր կյանք ապրիր։ Նույնը մին ինչ որ գնեիր որ այլևս դարբեր եղիր, այլևս նոր եղիր։ Իր շնորհքը սկիզբն է։ Եվ իդ կգոհնե մեզի, որպեսզի մենք փոխվենք, transform ըլլանք, նոր անց ըլլանք, Քրիստոսով նոր ստեղծված ըլլանք։ Քնա այլևս մեղք մի գործեր։ Իր ողորմությունը մեզի կալաչնորդ է սրբության, սուրբ կյանքիմը, նոր կյանքիմը։ Հիսուս մեզի չի ղրգեր միան, այլ մեզի գուտա նոր բատվիրանմա, այլ մեզի գուտա նոր առաքելությունմա, քնա այլևս մեղք մի գործեր։ Գարձես թե ասիկա ազատագրություն մի եղավ գնոջը, նոր կյանքի սկիզբ մի եղավ։ Գինը մինչև հոն եկած էր գիտնալով, որ ադիգա իր վերջին վարյաններն է, բայց երբեք իր միտքեն չեր անցներ, որ ադիգա իր կյանքի նոր սկիզբն է։ Եվ ինչպես սկսավ այդ սկիզբը, Հիսուսի հետ հանդիպելով։ Առանց Հիսուսի հետ անձնական հանդիպումի երբեք նոր սկիզբ չկա, երբեք նոր կյանք չկա, երբեք նոր հույս չկա։ Եվ գինը իր միտքին մեջ ասավ, ինչ լավ եղավ, որ ինձի Հիսուսի փերին։ Թեպետ անոնց մտածումը դարբեր էր, թեպետ անոնց խորհուրդը դարբեր էր, անոնք ուզեին, որ Հիսուսը ձուղակի ինացնել։ Բայց Հիսուս ոչ թե միայն ձուղակը չինգավ, այլ ձուղակը ինգած գնոջը ձուղակեն հանեց։ Եվ այս է Աստուծո զորությունը, այս է ավետարանի զորությունը և ճշմարտությունը։ Հիսուսի հետ հանդիպումը ամեն բան փոխեց։ Այդ մեկ նախատասությունը ես ալքեզի չեմ հանդիմաներ, քնա և այլևս մեղք մի գործեր։ Հիսուս անոր անցյալին չի նայեցավ, թեպետ գիտեր անոր անցյալը, ամեն բան գիտեր, բայց անոր առջև բացավ նոր աբակամը, սրբության կյանքի նոր աբակամը։ Երբ կգարտանք այս պատմությունը, թերևս ասիկա մեր պատմությունն է։ Շատ հավանաբար մենք այս կնոջպես չենք եղած։ Բոլոր մանրամասնություններով։ Բայց մենք ալ այս կնոջ նման մեղավոր եղած ենք։ Մեր զանազան տեսակի մեղքերով։ Մենք ալ ինգած ենք, Աստուծո փառքեն ինգած ենք։ Աստծո խոսքը այդպես կսե։ Ամեն մարդ ինգավ Աստծո փառքեն, մեր մեղքին պատճառով։ Գիտենք մեղքի ծանրությունը, գիտենք, որ անհնազանդությունը մեզի Աստուծո գհերացնե։ Բայց մեկ բան հստակ է, որ Հիսուս մեզի չի հանդիպիր քարերով, թադաբարդությամբ, այլ մեզի հետ կհանդիպի իր ողորմությամբ, իր սիրովը, իր ներման հոգիովը, իր փած ցերկերով, իր ընդունելությամբ։ Անիկա Աստված է, որուն սերը և ողորմությունը հավիտյան է, յուրաքանչյուրիս հանդեպ, ամեն մեկուս հանդեպ։ Աստված հատուկ սեր
եւ հատուկ ողորմություն ունի յուրաքանչյուրիս հանդեպ։ Այս է, երբ կգարտանք իր ողորմությունը Հավիտյան է։ Բոլորս կնմանենք այս կնոջ, այսպես թե այնպես, բայց նաև շատ անգամներ բոլորս ալ կնմանենք այդ ամփոխին, որուն մեջ ցերկելու մեջ քարեր կան եւ պատրաստ են թիմացինը կարգոծելու։ Շատ անգամներ կկարգոծենք, շատ անգամներ մեր սխալները չենք տեսնել, մեր մեղքերը չենք տեսնել, բայց ուրիշինը շատ լավ կտեսնենք։ Եվ մեր լեզուն իր կործը կտեսնե ուրիշինը թադաբարդելու։ Մենք մեզի չենք նայիր։ Թիմացինին աչքին մեջ բզդիկ շուղը կտեսնենք, բայց մեր աչքին մեջի մեծ քերանը չենք տեսներ։ Թուրին է ուրիշը թադաբարդել։ Թուրին է ուրիշը քարգոծել։ Թուրին է ուրիշին ասել «Տուն սխալ ես եւ ես ճիշտ եմ»։ Բայց այստեղ կգտնվի Քրիստոսի խոսքը, որ գսե «Ձեր մեջ են անոր անմեղ է, անիգա թողնետ է առաջին քարը»։ Այս խոսքը նաեւ մեզի է։ Արդյոք մեզ մեկս այդքան մաքուր ենք, այդքան հնազանդ ենք, այդքան արդար ենք, այդքան ճիշտ կաբրինք, որ ուրիշներուն հանցանքները գուզենք մեջտեղ անել։ Արդյոք այդքան անմեղ ենք մենք։ Ոչ։ Յուրաքանչյուրս ունենք մեր սխալները։ Յուրաքանչյուրս ողորմության պետք ունենք։ Աստուծո ողորմության պետք ունենք։ Յուրաքանչյուրս պետք է անդրադառնանք եւ այդ քարերը մեր ցերքերեն նետենք։ Երբ թույլ տանք, որ Աստված խոսի մեզ, թույլ տանք, որ մենք ալ Քրիստոսի վես ողորմած լանք եւ հերու լանք թադաբարդել է, բայց մոդը լանք Քրիստոսի խոսքը լսել է մանավանդ անոր ողորմության խոսքը։ Չի մոռանանք, որ մենք ունենք փրկիչը, որ ողորմած է, որ թեպետ մեղքը մեջտեղ կհանե, բայց նաև իր ողորմությունը ցույց կտա մեզի, պատրաստ է ներելու մեզի։ Ինչպես այս գինը ունեցավ երկրորդ արիթմը, ապրելու, իր կյանքի ընթացքը փոխելու եւ նորը սկսելու։ Աստված այնպես կնե մեզի։ Ամեն անգամ որ իր հետ հանդիպինք, նոր արիթը կուտա, իրեն հետ նոր կյանքը սկսելու։ Անիգա մեզի չի տադաբարդեր, այլ մեզի կհրավիրե ազատության։ Քրիստոսով ազատ ըլլալու, մեղքեն ազատ ըլլալու։ Գիտեք, հոս Նորդ Ամերիկայի մեջ, Կանադայի մեջ ընդունված է ամեն մարդ, ես ազատ եմ ուզածս ընելու։ Մենք քրիստոնյաներս ազատ եմ, երբ որ գսենք, կնշանակե մեղքեն ազատ ենք մենք։ Ոչ թե ուզածնից ընելու ազատ ենք, այլ մեղքեն ազատագրված ենք։ Քրիստոս երբեք մեր անցյալի վրա չի գեցոնանար, այլ մեր արջևը նոր աբակամը կպանա։ Ինչ որ գնոջը ըսավ, չեմ թադաբարդեր քեզի, քնա այլևս մեղք մի գործեր։ Աստված գմորնա մեր անցյալը, գմորնա մեր մեղքերը։ Թերևս ասիկա չագերտյալ Աստուծո դգարությունն է, որ խոստովանված մեղքերը գմորնա։ Մարդունը անցյալը գմորնա, երբ մարդ արարած Աստծո առջև կա, զղջումով, խոստովանությունով եւ ապաշխարությամբ, Աստված այդ մարդուն անցյալը գմորնա, որովհետեւ նորը կսկսի։ Աստծո շնորհքը գհանդիպի մեզի, երբեք չի ցկեր մեզի մեր նույն դերին մեջ։
այլ մեզի նոր վիճակներու գարաչնորդ է։ Ինչպես այս գինը եկավ մեռնելու, բայց երբ որ Քրիստոսի հետ մինակ մնաց, իր դունը գնաց եւ նոր կյանք սկսավ։ Երբեք իր մտքին մեջ չի գար, որ ինքնուն պիտի վերադառնա։ Բայց Քրիստոսի մեկ խոսքը զինք ազատեց եւ նոր կյանք տվավ։ Մենք ալ պատրաստ ենք այս հանդիպումին հանդիպելու Քրիստոսի հետ։ Մինչ գմոդենանք ավակ շաբթվան, մինչ այս բահոց շրջանին մեջ ենք, մեզի հիանալի արիթ է ասիգա, մոդենալու Քրիստոսի, լսելու իր մե, հաղորդակցելու իր հետ, որպեսզի մեր կյանքի ընթացքը փոխվի, կարողանանք մենք ալ նորը սկսել։ Հոգ չէ ինչ է մեր անցյալը։ Հոգ չէ եթե դգար հավատացյալ եղած ենք, եթե երբեք հավատացյալ եղած չենք, շատ երկար լավ հավատացյալ եղած ենք, ինչ որ մենք կգարձենք, որ այդպես է։ Հոգ չէ ինչ վիճակի մեջ ենք։ Բայց ամեն մեկ մոդեցումը Քրիստոսի հետ մեզի նոր ճամփա կպանա, մեզի նոր արիթ կուտա։ Այնպես որ եկեք մենք ալ այս կնոջ նման խոնարեցնենք մեր անձերը իր առջև եւ թույլ տանք, որ Քրիստոս խոսի մեզի, թույլ տանք, որ անիկա մեր առջևը նոր ճամփա, նոր հույս տա մեզի, կյանքի նոր ընթացքը սկսենք, սուրբ կյանքի, մաքուր կյանքի, իր բադվերին համաձայն, որ գսե մեզի քնա եւ այլևս մեղք մի գործեր, նոր հարաբերություն մը սկսենք իր հետը, որ իր անունը փառավորվի եւ մեծարվի։ Եկեք խոնարեցնենք մեր անձերը եւ աղոթենք։ Ով դեր որքան շնորհակալ ենք քեզ, որ քո ողորմությունը Դավիթյան է։ Դու երբեք ով դեր ամոթով չես ցիկեր, անոնք որոնք քո առջևդ կուքան։ Եվ մենք ով դեր այս կնոջ կնմանենք այսպես թե այնպես։ Յուրաքանչյուրը իրենց մեղքը ունի։ Յուրաքանչյուրը իր անցյալը ունի։ Բայց դու ողորմած Աստված ես, որ դու բոլորին նոր կյանք կուտաս, անոնք որոնք քո առջևդ կգենան։ Դու չես թադաբարդեր ով դեր, այլ քո սիրովդ, քո ողորմությունովդ գհրավիրես մեզի նոր անձ ըլլալ։ Քո առջևդ կուքանք ով դեր, ընդունե մեզի, շնորհքը դուր մեզի, խոնար սիրտը դուր, հնազանդության հոգին դուր, որովհետեւ մեր կյանքի ընթացքին, մինչև մեր վերջին օրը ով դեր, կարողանանք քո անունդ փառավորել եւ մեծարել, կարողանանք ով դեր քեզի փառք ու բադիվ բերել, եւ ադիգա քո գամքը դե, շնորհակալ ենք քեզ այս քո ողորմությանդ համար, փառքը բադիվը երկրպագությունը գվայելե քեզի, ամեն։ Շնորհակալ ենք եղբայր, հիմա մեր սիրո հոժար նվերները պիտավակենք։
Եկեք միասին ոտքի վրա տերունական աղոթք երգենք։ Զիքոյի արկայություն, զորություն և փառք Հավիտյանս Հավիտենից, ամեն։